Գագիկ Մանուշյան, բնապահպանության նախարարության շրջակայական միջավայրի պահպանության, քաղաքականության վարչության պետ։ Մենք հրավիրել էինք նաև այնից հրավեր էինք ուղարկել, որպեսզի մասնակցեն մեր ասուլիսին։ Տեսնում եք, չկան, բացակայում են, չեն ընդունել հրավերը, այնպես որ այսօր մեր երկու բանախոսները կլինեն պատասխաններ։ Բանախոսները պատրաստ են նաև բանավեճի, ես լրավորում եմ ու կլինեն սուր հարցեր, այնպես որ նրանք չեն խուսափում։ Պարոն Մանուշյան, հարցս առաջին է ձեզ։ Երեք փաստորեն նորից հրդեհ է բռնկվել Ֆոսֆորի անտառում, այս անգամ ազանագրում են փաստը, որ եղել է կայծակից։ Իրականում դա կայծակի հետևանքով, թե կամ այլ բաներ կոչվելու հարցերը, որ այս պահին դուրնալու։ Շատ շնորհակալություն նախ հրավերի համար։ Իրոք երեք Ֆոսֆորի տարածքում նորից կերակրվել բռնկվել և հետևանք է դա կայծակի։ Թաքցնելու ոչինչ չկա, որովհետև նախ դուք առաջի անգամ, երբ որ հրդեհը ծագեց, բոլորի առջև բաց և հրդեհաշիջման աշխատանքները, և կազմակերպվող բոլոր աշխատանքները հանրությանը ներկայացրեցին առանց որևէ բան թաքցնելու։ Այս անգամ ոչինչ չունենք թաքցնելու, հրդեհից ոչ ոք ապահովագրված չէ, և եթե ուշադրություն եք դարձնում, այսօր եվրոպական շատ առաջավոր երկրներ, ամերիկյան երկրներ և այլ երկրներ մեր տարածաշրջանի հարակից, ինչպես օրինակ Վրաստանը, հաճախակի զոհ են դառնում հրդեհներին։ Սա բնական պրոցես է աշխարհում ընդունված, աշխարհում տարածված։ Եվ ուզում եմ նշել, որ Ֆոսֆորի անտառը, որին բնութագրվել էր 5-րդ կարգի հրդեհ, իսկ աշխարհում ամենաբարձր կարգը համարվում է 6-րդ կարգը, մարվեց ընդամենը 3-4 օրվա ընթացքում։ Հիմա դուք հետևեք լրատվամիջոցներին աշխարհի և կտեսնեք 5-րդ կարգի հրդեհը քանի օրում է մարվում առաջավոր երկրներում։ Այսինքն դուք գնահատում եք իրավիճակ, որ կարողացել են ժամանակին դուրս գալ։ Այո, տեսեք ինչ է կատարվում։ Շատ մարդիկ ասում են, կրակը բռնկվեց, ինչի միջև ազանգեցիք, ինչի Ռուսաստանից ինքնաթիռ ուշացավ։ Հիմա ասեմ, նախ առաջի անգամ առաջինը հրդեհը նկատել են և սկսել են մարել Ֆոսֆորի անտառի աշխատակիցները, հերթապահության ժամանակ նկատել են հրդեհը, իրենց ուժերը փորձել են, չի ստացվել, ահազանգել են։ Այդտեղ հիմա ինչ դժվարություններ կան նախահազանգման հետ կապված, ասեմ, ամբողջ Ֆոսֆորի տարածքում որևէ կապ չի գործում, ոչ Արմենտել, ոչ Վիվասել, ոչ Օրանժ, ոչ մի կապ, փոքրիկ ռացիաներ կան, որոնք տեղ-տեղ բռնում են, տեղ-տեղ չէ, սա է միայն, որ կարող է կապ հաստատել, և միակ կապի կետը, որտեղից կարելի է, ասենք, հանրապետության այլ տարածքների հետ կապ հաստատել, դա այցելուների կենտրոնն է։ Հիմա տեսեք, եթե մարդը նկատել է հրդեհը, այդքան տարածքը նա պիտի գա հասնի միջև այցելուների կենտրոն, որտեղից կարողանա ահազանգել։ Հաշվի առնվել է, բայց հիմա ոչ բնապահպանության նախարարությունը, ոչ արտակարգ իրավիճակների նախարարությունը չի կարող պետք տանել այնտեղ անտենաներ տեղադրել, ասենք Արմենտելի կամ այդ նրանց գործն է, և իրենք պիտի գնահատեն իրենց ռիսկերը։ Այսինքն, եթե տեղադրեցին ալեհավակներ, կարող են իրենց ծախսերը հանել, թե չէ, այդ սա է ամբողջ խնդիրը, նրանք այդտեղ չեն կարող իրենց համար շահառու գտնել, այդ իսկ պատճառով չեն տեղադրում համապատասխան ալեհավակներ, բայց հնարավոր է ռացիաների միջոցով, ինչ-որ մի կապի մեթոդի միջոցով ահազանգումը կազմակերպել, սրա վրա հիմա աշխատում ենք իհարկե, առաջիկայում, եթե որևէ նորություն կլինի, ձեզ տեղեկացնենք։ Եթե հարցեք կամ Պարոն Մանուշյանին։ Բարոյ Մանուշյան, ես եմ հասկանալ, ինչ եմ նշանակում ռադիո, այդ ռադիո հեռախոսը դուք ունեք, այստեղ ուտին տարաապրած հեռախոսներ են, որովհետև ներկայիս 21-րդ տարում ռադիո հեռախոսով կապողովելը մենք զինվորականներն ենք, որոնք եթե նրանք են ռադիո կապելուցին վայ մեծ, ուրեմն ունեմ նորմալ ռադիո կապ, որով առանց դեռ Արմենտելը գործում է, չգիտեմ Վիվասելը կամ ես, ռադիո կապով հնարավոր է կազմակերպել, եթե նորմալ տեխնիկա ունենա այդ դուք։ Երկրորդը, ուզում եմ հարցնել, երբ է այցելուների կենտրոնից ահազանգը հասել ղեկավարությունը, դուք կարող եք որ երկրանում ասել։ Ուրեմն, ահազանգը ղեկավարությանը հասել է նույն օրը։ Դեպքից նկատելուց քանի ժամ է։ Նկատելուց ընդամենը 2-3 ժամ է։ Հիմա դուք նկատի ունեք, ինչի ուշացավ երևի ինքնաթիռը Ռուսաստան, դրա համար եք հարցում, հիմա ասեմ, ոմանց թվում է, որ կարողապատայի ինքնաթիռը Ռուսաստանից թռչի, դա միանգամից Ֆոսֆորի անտառի գլխին սկսի կրակը հանգցնել, այդպիսի բան կյանքում հնարավոր չի։ Նախ ինքնաթիռի հաջորդ օրը հրդեհի,
կամ չներկայացվել Ռուսաստանի Դաշնությանը, մինչև համաձայնություն են ձեռք բերել, ինքնաթիռը տվել են, ինքնաթիռը ժամանել է վարեջ կատարել Հայաստանում, որից հետո արտակարգ իրավիճակների նախարարության, հնապահպանության նախարարության, այսինքն նախարարների և օտարչությունների հետ միասին կազմակերպվել է հետախուզական թռիչք Խոսովի անտառի ամբողջ տարածքում, որպեսզի ի հայտ բերվի կրակի ամենախոցելի տեղերը, ամենամեծ արձագանք ստացած տեղերը, որտեղից էլ պիտի սկսվի հրդեհաշիջման աշխատանքները։ Եվ մի մոռացեք, որ այդ նույն օրերին վառվում էր նաև Վայոց ձորի արտավանի տարածքը։ Եվ ինքնաթիռի համար միանգամից երկու տեղ հանց հրդեհաշիջման աշխատանքների կազմակերպում բավականին դժվար։ Այստեղ պիտի մասնակցել է։ Առաջին թռիչքը, ուրեմն դուք տեղյակ չեք, առաջին թռիչքը կատարվել է արտավանի տարածքում։ Ինքնաթիռը առաջին թռիչքը կատարել է այնտեղ հրդեհաշիջման, նոր եկել է Խոսովի անտառ։ Ձեր տեղեկությունները ես չգիտեմ որտեղից են, կամ ոչ մի առաջին թռիչքը կատարվել է արտավանի ուղղությամբ։ Հետո նոր անցել է, այո, որտեղ այնտեղ չի եղել, հնարավոր է եղել, որ ինքնաթիռը առաջին թռիչքի նույնիսկ ջրի տարողության կեսով չափով հանգցնի, առաջին թռիչքը կատարվել է այդտեղ, հետո ինքնաթիռը եկել է դեպի Խոսովի։ Չէ, դե հիմա բոլոր դեպքերում հրդեհը մարվել է, անկախ նրանից որտեղ առաջի թռիչքը է, հրդեհը մարվել է։ Եվ մարվել բավականին օպերատիվ։ Ճիշտ է, հաջորդ օրը հիշում է որ ամսի քանիսն է, շաբաթվա որ օրն է։ Այդպես օրը չեմ կարող հիշել, գիտեմ, որ երեք օր հետո ինքնաթիռ է այստեղ։ Ուրեմն տեղեկատվությունը, որ ինքնաթիռ է հրավիրվել, եղել է 2-7 առավոտյան նոր միայն կատարվել իրավիճակների կայքում, հրավիրել ինքնաթիռ ավելի վաղ էին հրավիրել, ուրեմն պետք է ավելի վաղ այն հանգության այդ մասին։ Եվ տեղեկատվության երեկոյան, այդ օրը 2-7 երեկոյան, ինքնաթիռը նոր է եկել, 3-7 առավոտ նոր մասին։ Այո, ճիշտ եք ասում, ինքնաթիռը ժամանել է երեկոյան, ուսորը հաջորդ օր առավոտյան տրիս։ Ես կարող եմ կասկածնել մենակայացուկ հաջորդ օրն է հրավիրվել ինքնաթիռ, որտեղ այդ հաջորդ օրը հրավիրվածն է պետք այն մասին արտակարգ իրավիճակների նախարարության հանգույցին իրազեկը չկա նման դասը։ 3-7 առավոտ նոր միայն տեղեկացվել է ինքնաթիռը հրավիրել։ Ուրեմն հրավիրն է 2-7 օրը, եթե հրավիրել։ Օգնության պարմինակին իման վրա, առանցակության նախակային և վարչապետին տեյակ պահիրում, եթե նրանց հետ կաբը դժվարացել է, նախրայի չի կարողաց է, համբուշտ իրակի փորձել է կաբը երեկոյան կաբը նոր է ստացվել, մենք ժամանակ ենք ուսել, թանք ժամանակ ու հետևանքով Խոսովի անդարի պես անգնահատելի տարածքում մենք բավական ուժ կորցնել մեզ։ Ես չեմ կարող ասել, երբ է կապ հաստատվել հանրապետության նախագահի կամ վարչապետի հետ, բայց նման դեպքում առանց հանրապետության ղեկավարությանը տեղյակ պահելու, էթիկայի տեսակետից էլ ճիշտ չի արտասահմանյան որևէ երկրից որևէ օգնություն պահանջել, եթե դրա մասին տեղյակ չի երկրի ղեկավարը կամ վարչապետը։ Իհարկե երկրի ղեկավարությունը պիտի տեղյակ լինի, բայց ես չեմ տեսնում ձեր այդ մտավախությունը, որ հնարավոր չի եղել երկրի ղեկավարության հետ կապ պահպանել, դժվար այդպիսի բան լինի։ Ուղղակի այսպես է, հետո երբ որ հայտնաբերվում է, բոլոր դեպքերում առաջին հերթին սկսում են մարել իրանք սեփական միջոցներով, սա ամբողջ աշխարհում է այդպես, հրդեհներ լինում են ամեն տարի, ամեն տարի 1-2-3 օրվա մեջ հրդեհները մարվել են։ Եթե հիշում եք, անցած տարի նույն ժամանակահատվածում Խոսրում հրդեհ եղավ, որը 2-3 օրվա ընթացքում մարվեց։ Հիմա մարդիկ այսպիսի լայնամասշտաբ հրդեհ ոչ մի անգամ չէին տեսել և չէին սպասում, որ կամու միջոցով հրդեհ այդքան մեծ տարածք կընկերքի։ Դրա համար մինչև փորձել են իրենց սեփական ուժերով հանգցնել, ժամանակ անցել, դրանից հետո տեսել են, որ հնարավոր չի նոր դիմել են ռուսական ինքնաթիռի օգնությանը։ Այստեղ խնդրոսը վերաբերում է իրավիճակը գնահատել չկարողանալու և ճիշտ իրավիճակը չկարողանալու, այսինքն այո։ Ինչու՞
բնապահպանության նախարարությունը պատկանում էր, որ այս միջոց չեն ձեռնարկել։ Ուրեմն հուլիսի 7-ին ճիշտ եք ասում, զգուշացում եղել է, հիմա էլ, այսօր էլ զգուշացում կա, բարձր հրդեհավետանքությամբ։ Հուլիսի 17-ին բնապահպանության նախարարի կողմից արձակվել է հրաման, համաձայն որի բնության հատուկ պահպանվող տարածքների կառավարումն ու պահպանությունն իրականացնող բոլոր պետական ոչառաջային կազմակերպության տնօրեններին հանձնարարվել է անցնել հակահարդեհային բարձր ռեժիմ։ Հրամանը կա, կարող եք պահանջել, մենք ձեզ կներկայացնենք։ Հիմա ինչ է նշանակում դա։ Չէ, գիտեք, ես զգում եմ ձեր տողատակի հետ, ուրիշ բան կար անելու չենք արել, ինքնատ իրենք ունեցել չենք անել դեր հանցնելու, ուղղատ իրենք ունեցել չենք անել, ուրիշ բան, որ մենք տեխնիկապես հագեցված չենք, ես ընդունում եմ սա, թե դիտողությունը ճիշտ է, բայց ցավալի է, գիտեք ինչ, մեկ-մեկ լրագրողներ են հարցեր տալիս, որոնք ոչ խոսովի տեղը գիտեն, ոչ պատկերացնում են այդ բնական տարածքը, այդ ռելիեֆը ինչպիսին է, և ոչ էլ պատկերացնում են ինչպես կարելի է կրակը հանգցնել։ Այդ եթե դուք փորձեի կրակի ժամանակ ընտեղ լինեի, երբ որ 50 մետրից չես կարող մոտենաս կրակին, նենցա վառում, ու չգիտես հանկարծ հաջորդ վայրկյանին քամին քողությամբ կփչի, թե չէ, երբ որ դուք կտեսնեք, ընդեղ կնեիք, կտեսնեիք ոնց են 400 զինվորների մի կերպ հանում կրակի մեջից, մի հատ պատահական քաղաքացու ոնց են հանում կրակի մեջից, պարտադիր պիտի ինչ-որ մեկը զոհվի, հա, որ տենց չի կարելի, չէ, տեսեք, որովհետև իրոք տեղակ կանդիդատ բավական բարդ է, առանցին հարցերներ կա, որ մարդը չի կարող անցնել, իրոք այդ ճիշտ է ասում, որ 50 մետրից հնարավոր չէ մոտենալ։ Բա ես լրագրող հանրովս այդքան հասկանում գնահատում եմ, բադատակ իրավիճակների նախարարության մասնագետներ չկային, որ հասկանային այդ իրավիճակ, որ նախապես հայտնի էր, հասկանային որ մեր ունեցած 1-2 ուղղաթիռով, որոնցով տարված ջուրը դա նմանել ուղու պաշակով ուղտին հաճույք տալում, հասկանային որ պետք է իր 76 ինքնաթիռը ժամանակին հրավիրել, խոսքը այս մասն է, ապտուսում է, որ իրոք ինքնաս նկատիչ այստեղ չի, այդ հարցերը քննադատություն ոչ թե ձեզ այդ իրենցն ուղղված։ Եվ ուսենայի հիմա դուք ասեք ինչ վիճակ է խոսովի արդեն, մենք խոսեցինք, որ երկրորդ դեն է բռնկվել, իրավիճակը… Այո, ճիշտ եք ասում, երկրորդ դեն է բռնկվել, վերահսկվում է, առաջիկայում կհանգցվի դրդեհը, եթե արդեն չի հանգցվել, ես հիմա վերջին տվյալները դեռևս չունեմ, բայց այդպիսի վտանգ ամեն ժամ, ամեն վայրկյան կա գոյություն ունի, քանի 4 խոտը կա, քանի դուք գիտեք, որ հրդեհը մի քանի պատճառով կարող է սկսվել, չէ, հրդեհը կարող է լինել անթրոպոգեն, այսինքն մարդածին, կարող է լինել օպտիկական, կենսաբանական և տարբեր։ Հիմա ոչ ոք չգիտի, այս վերջինը իրոք կայծակի հետևանք էր։ Առաջինի ժամանակ միակ բանը, որ կարելի էր բացառել, դա կայծակն է, որտեվ այդ օրերին կայծակ չի եղել։ Ուրեմն մնում էր այնտեղ չեն բացառում մարդածին, կենսաբանական, օպտիկական և տարբեր տիպի բռնկումներ։ Առաջին ոչ ոք չի կարող ձեզ հստակ ասել ծախման բնույթը հրդեհի, ոստիկանությունում, այո, առայժմ, ոստիկանությունում թերական գործ է հարուցված, որի ավարտից հետո միայն հնարավոր կլինի կոնկրետ հարցերին կոնկրետ պատասխանել տալ։ Արդյոք մի տեղից է բռնկում է եղել, 2, 3, 5 կամ եւ այլն, եւ ինչ տարածքներ են ընդգրկվել։ Հիմա եթե ես տարածքների մասին էլ թվեր ասեմ, այդ թվերը կլինեն բավականին մոտավոր թվեր, որովհետեւ սկզբնական շրջանում կրակի ընդգրկման ծավալը մեզ հասած տվյալներով 2700 հեկտարի չափ էր, բայց հիմա արդեն ճշտվել է, որ այդ տարածքը 1716 հեկտար է։ Այդ 1716 հեկտարի մեջ, այդ ընդգրկված տարածքի մեջ, առանձին կղզյակներ կան, որոնք դեռևս կանաչ են մնացել, ամբողջությամբ, ոչինչ չի պատահել, կան, որ շատ խիստ են այրվել, օրինակ 204 հեկտարը բավականին խիստ, այսպես ասած, բարձր աստիճանի այրվածություն ունի, 310 հեկտարը բավարարից ուժեղ այրվածություն ունի, և այդպիսի թվեր կան, նախնական առաջը, նորից եմ ասում, նախնական թվեր են, և անտարածած տարածքը, որը խիտ անտարածածք է, կազմել է 255 հեկտար այդ նշված տարածքում, թեթև արվել է 436 հեկտար։ Հիմա այն տարածքը, որտեղ բուսածածքը եղել է միայն 4 խոտ, այսինքն քանու բռնկման ուղղությամբ, տեղեր կան, որ հրդեհը արագ անցել է, այդտեղ մենք որոշակի վնասներ չունենք, եթե ծառջի վարվել, այդտեղ վնասներ չունենք, կա վնասի հատ կենդանական աշխարհի, դա վերաբերում է կրծողներին, սողուններին, միջատներին, դրանք վնասվել են, կաթնասունների առայժմ արձանագրված որևէ վնաս չունենք, և գիտնականներն են հիմա այդ մասին փաստում, և
համապատասխան ինստիտուտների ղեկավարներն են այդ մասին խոստում, այնպես որ սա զուտ բնապահպանության նախարարության կարծիքը չի, այլ արդեն փաստ, բայց ի վերջնական թվերը հրապարակվել այս ամենի ավարտից հետո դուք որը պատկերացնում եք, որ այնտեղ հիմա նույնիսկ բռնկումներ կան, եթե երեքը հրդեհն էլ չհամարենք, բռնկումներ առանձին կատարվում էին։ Եթե բռնկվող տարածքներում հնարավոր չի, որ մարդիկ մտնեն մոնիտորինգ իրականացնեն։ Կրակ ամբողջապես կմարվի, որից հետո կսկսվեն մոնիտորինգի աշխատանքները։ Ու մենք ձեզ կներկայացնենք բոլոր վերջնական տվյալները։ Ճիշտ ասած, այսօր տվյալ չունեմ, բայց խոստանում եմ ձեզ առաջիկայում պատասխանել ձեր հարցին, թե ինչքան տարածք։ Գիտեք, հա, հենց էտ է ոչ միայն Խոսրովի, նաև Նաիրիտի, ինձ ինչն է անհանգստացնում։ Արտակարգ իրավիճակներում հիմա ոչ թե Հայաստանն է, այլ ամբողջ մոլորակն է, մենք դա տեսնում ենք, հա, ջրհեղեղներ, տայֆուններ, ցունամիներ, հրդեհներ և այլ և այլ։ Նու էկոլոգների, ոչ պաշտոնական էկոլոգների համոզմամբ մոլորակը ուղղակի վանում է մարդկությանը որպես մի տեսակ, որը խանգարում է իրեն, և ես եմ կիսում այդ տեսակետը, և հավանաբար մոլորակի վրա կմնան այն ազգեր, որոնք կդրսևորեն համապատասխան վերաբերմունք բնության նկատմամբ։ Այս առումով ինձ մի անհանգստացնում է, որ Հայաստանը ոչ տեխնիկապես, ոչ հոգեպես պատրաստ չի այդ արտակարգ իրավիճակին, որ հիմա ստեղծվել է։ Եվ այս երկու մեծ երևույթները, այս հրդեհները ցույց տվեցին, ապացուցեցին դա։ Դա մեզ համար կարծես հայտնություն է, որ այսքան դժվարություններ ունենք, այստեղ թափոններ ունենք, որտեղ որոնք հրդեհավտանգ են և պայթյունավտանգ են, պարզվում է Խոսրովում, կապը չի գործում, պարզվում է, մենք չենք կարող մոտենալ, ճանապարհներ չկան, օրինակ շատերը խոսում էին պետական մարմինների ներկայացուցիչներին, այսպես մի քիչ զարմացած, մի քիչ զայրացած, գիտեք, ճանապարհներ չկան Խոսրովում, չենք կարող մոտենալ հրդեհին, բայց Խոսրովում ճանապարհներ չպետք են լինեն մեքենաների համար, որովհետև դա արգելոց է, այսինքն ի սկզբանե պարզել, որ դա դժվար հատված է, եթե բռնկվի հրդեհը, և մենք պետք է ունենայինք այն փոքր ավիացիան, որը մենք ունեինք սովետական տարիներին, և ինձ համար գաղտնիք մնաց, թե ինչ եղավ այդ ավիացիան, ով կորավ։ Եվ դա շատ հիմա պետք է կարևորվի։ Իմ կարծիքով, ինչ որ հիմա պետք է անել, պետք է մի ուղիքագրում անցկացնել ամբողջ Հայաստանի տարածքով, ամենառիսկային գոտիները բացահայտելու և նախազգուշական գործունեություն ծավալելու։ Ես գիտեմ, որ արտակարգ իրավիճակների նախարարությունը մշակել է ծրագիր, Սենդայի հիմա համաշխարհային ծրագիր կա Սենդայի, Սենդայի սկզբունքների հիման վրա, բայց որ ինձ ուղարկել էին, ես չտեսա այդ անհանգստությունը, ես չտեսա այդ ցանկությունը իրոք այդ ուղիքագրումը իրականացնել, հատկապես, ես իմ կարծիքը ուղարկեցի, մի փոքր փաստ, հա, որ մասնագետների հետ մենք զեկուցեցինք բնապահպանության նախարարությունում, բավականչյան կարծում դուք ներկայիք, հա, Երևանի սրահավտանգության հետ կապված, որոշվեց ստեղծել համապատասխան հանձնաժողով այնից և ուրեմն բանից քաղաքապետարանից ներկայացուցիչ, Վիոլայի ներկայացուցիչը կար, բայց հետո հարցը փակվեց, այդպես էլ հանձնաժողովն էլ չեղավ, արձագանք չեղավ, վերջ։ Այս աշունը սկսվելու է, աստված տա, որ մենք սխալվենք այս տարի, գոնե այդ երևույթը չլինի։ Հիմա ինձ հատկապես անհանգստացնում է, 21 պոչամբար ունենք, թույլով լծված, ծանր մետաղներով լծված, հիմնականում Լոռի Սյունիք և 21-ից և մեկական Արարատ և Արագածոտում։ Հիմա եթե օրինակ Արտիկի դեպքում մենք ունեցանք հետևյալը, սելավը եկավ, թափոնների ընդեղ պահեստարանն ու գերեզմանոց կար, բայց մեր բախտը նաև, որ այդեղ քարեր էին մենակ, որտեղ քարհանք էր, բայց ջուրը քարերը հանեց, բերեց քաղաքի վրա։
90-ականների սկզբին դաստակերտի պոչամբարը այդպիսի սելավով քանդվեց, թունները բերեց, լցրեց խմելու ջրի ջրամբար, որից օգտվում էին մի քանի բնակավայրեր և զինվորական մաս, և մենք ունեցանք թունավորումներ։ Հիմա այդ վտանգը ոչ մեկին չեն հանգստացնում, շատ կներեք նախարությունը հերթով էլի թույլատվություններ է տալիս նոր հանքերի, մետաղային հանքերի, Հայաստանը դառնում է ուղղակի խիստ վտանգավոր մի տարածք այս մոլորակի վրա, հենց այդ պոչամբարների շնորհիվ, այդ հանքերի, հանքավայրերի շնորհիվ, ծանր մետաղներով թունավորման շնորհիվ, և ոչ միայն ծանր մետաղներով, այլ անյութերը, որոնք օգտագործում են այդ ժամանակ։ Իմ կարծիքով մենք հիմա շտապ գործունեությունների պլան պետք է մշակենք և իրականացնենք, և աստված տա, որ հասցնենք, մինչև որ բնական աղետները չդժվարանան և ավելի չխորանան տեխնագին աղետներով, չմիավորվեն դրանք, այնպես ինչպես հիմա ամնում տեղի ունեցել, հա, ջուր եկել հասել է քիմիական գործարան և արդյունքում հերթով պայթյուններ են տեղի ունենում թունավոր նյութերի արտանետումով, այնպես ինչպես որ մենք ունեցանք Նայիրիտում։ Շնորհակալություն դեռևս այդքանը։ Այնտեղ ուղղակի կորությունները վերացնելու համար որոշակի տարածքներ հանվել են մեջից, հիմա էլ էլի որոշ տարածքներ կան, որոնց հարցերը առաջիկայում կլուծվեն, կամ դուրս կգան արգելոցի տարածքից, կամ այդտեղից ապրող բնակիչներին դուրս կհանենք։ Դա իրոք մեզ համար պրոբլեմատիկ հարց է, խոսքս Գիլանի, այդ Գիլան լար կոչված, այդպիսի մեր երկու հատ տարածք կա, որտեղ մարդիկ են բնակվում, դա նախկինում բնակատեղի է եղել, այնտեղ կա գերեզման, այնտեղ կա մարդկանց այդպես հողաշեն տնակներ և այլն և այլն, կա նաև առանձին մի տարածք, որը կառավարության որոշմամբ հատկացվել է ինչ-որ մեկին, մարդը ունի կառավարության որոշում, և երբ որ ուզում ես նրան դատի տալ, ասում եմ դուք դատի կտաք, ես կդիմեմ միջազգային դատարան, քանի որ ես օրինական թուղթ ունեմ։ Հիմա խոսողներ մեր ամբողջ տարածաշրջանում միակ կազմակերպությունն է, որ Եվրոպական խորհրդի կողմից ստացել է պահպանվող տարածքների դիպլոմ։ Հիմա դա բավականին պարտավորեցնող է, բայց դե դիպլոմն էլ ինձ պարունակում է այն գաղափարը, որ պիտի տարածքի մեջ մարդ չբնակվի։ Հիմա մենք կանգնացեք երկընտրանքի առջև, կամ պիտի այդ մարդկանց հանենք, կամ պիտի տարածքը հանենք արգելոցի ռեժիմից։ Բանակցություններ են վարվում հիմա նրանց հետ, եթե կոմպենսացիայի ձևով ինչ-որ մի ընդհանուր հայտարարի գանք, իրենք դուրս կգան, եթե չէ, ուրեմն ստիպված տուն։ Բայց այդ մարդկանց բարձրած տարածքը ընդդարձում են մեծ չի, ոսկա 6000 հեկտարի օտարման մասին է, ինձ համար անհասկանալի է, թե կորությունները վերացնելու համար 6000 հեկտար օտարել և փոսուի արտիլուսի մարգերեսը 6000 հեկտարով կտրել 29000-ից 23000 մոտավորապես։ Ավելի 5000-ի կարգի, 5000-ի կարգի է կրճատվել, ու կրճատումը տարբեր տարիներին են եղել և ես չեմ կարող ասել ինչ պատճառով։ Ոչ, ոչ, ես այդ հիմնավորումն է։ Հետաքրքիր է, ժամանակին Գիլանի վերաբերյալ եղավ, մենք պայքարեցինք, թե բերեցին Գիլանը։ Ամբրի բնակտակարները են ուչում, ունավոր են ունավոր չեր և շատ հաճախատ կապսնակին աշխատակիցների հիշում են նրդ 2009 թվականից կսված թալանը Նայիրիտում, որը սարքավորում էլի, որ նարդրել է բավականում գործարանին, որոշ դեպքումները նպաստել նման ավետան իրավիճակներից և այդ հարցում ուզենայի դիտարկմանը, որ ամենակնակ է նաև մեկ ուրիշ հեստեստերեցությամբ հենց գործարանի տակն է գտնվում Պոչամբարը Նայիրիտին և նաև կա այսպիսի ահազանգ, որ շուտով միգուցե նաև այդ դա պահպանող մետաղը կորոզիայի ենթարկվի և հերթական վտանգ է նաև շրջակա միջավայրի համար լինի։
դեր գնահատականներն եմ ուզում իմանալ, իսկապես կա նման վտանգ և ի վերջո ինչ է սպասում նոր աղետներ Նաիրիտի հետ կապված առաջկայումներից, սպասենք, պայմանավորված թե տակ ջերմաստիճանով, թե նաև այլ գործոններով, երկու բանաստիճանով։ Ասեք։ Նա վստահաբար ասում եք, որ այրում է կատարվել և որոշ մարդկանց կողմից, նախկին բանվորների և այլն և այլն, ես այսպիսի եզահանգում չեի անի, որովհետև առաջիկայում հետաքննությունը ցույց կտա ինչպես է ծակել ՀԴՀ-ը և ինչ հետևանքներ է ունեցել, դու հարց եք տալիս, որի պատասխանը առայժմ գոնե մի երկու ամիս ոչ ոք չունի, միայն հետաքննության հետևանքով կպարզի, թե ՀԴՀ-ը ինչպես է բռնկվել, ինչ վերաբերում է վտանգներին, վտանգավորության աստիճանին, ապա ես ուզում եմ նշել, որ բնապահպանության նախարարության կազմակերպություն ենք, շրջակա միջավայրի մոնիտորինգի և տեղեկատվության կենտրոն պետական ոչ-առային տեղային կազմակերպություն, այդ կազմակերպության կողմից օգոստոսի 28-ին ժամը 3-ից սկսած մինչև 29-ի առավոտյան ժամը 10-ը կատարվել են նմուշարումներ։ Այնտեղ ծծմբի և ազոտի երկօքսիդների քանակներն են որոշել, ծծմբի երկօքսիդը 1-ից 4 ու 8 անգամ գերազանցել է սահմանային թույլատրելի կոնցենտրացիան, իսկ ազոտի երկօքսիդը 2-ից 6 անգամ։ Հիմա կառավարության որոշում կա, համաձայն որի շատ վտանգավոր է համարվում այն դեպքը, երբ ասենք այդտեղ 2 օրից պակաս ժամկետում 50 անգամ գերազանցում է նկատվում, 8 օրից ավել ժամկետում 30-ից 49 անգամ և 2 ժամից պակաս 50 անգամ ավել, իսկ 2 օրից 20-ից 29 անգամ ավել։ Դուք իմ նշած տվելից պարզ է դառնում, որ նմուշարման արդյունքներից երևում է, որ մարդու առողջության համար վտանգավոր դեռևս ոչինչ չկա։ Եվ բացի այդ, ամսի 29-ին նմուշարում է կատարվել, ինչպես Նաիրի գործարանի միջով հոսող, այնպես էլ 3 հարակից առուններից վերցված ջրերի նմուշարումներ են կատարվել, և այստեղ էլ ցույց է տալիս նմուշարումը, որ որևէ վտանգավոր բաներ չունենք դեռևս։ Իսկ այդ մի նմուշարումը կատարվել է հենց այդ լակետանոլի պահպանման պարաների անմիջապես հարակից առուներից։ Պոչամբարի հետ կապված, ես ընտրի Պոչամբարից տեղեկություն չունեմ։ Գիտեք, որ ստանդացած հիմնարկի անվտանգությունը ապահովում է ինքը, իսկ ընդհանուր երկրի մասշտաբով անվտանգությունը ուրիշ խնդիր է դա։ Անվտանգությունը գուցե ներքին գործերի նախարարությունը կամ որտեգանությունը անի, դուք ինչի նկատում եք, ՀԴՀ-ի հետ կապված, արդեն իսկ նախարարչերին իրենք, ինչպես նշեցին, հետո նոր արդեն արտակարգ իրավիճակների նախարարությունը, այնպես ինչպես Խոսովի դեպքում, առաջինը Խոսովի անտարի ժողովուրդը պիտի ՀԴՀ-ի շիջման աշխատանքների մասնակցի, մինչև արտակարգ իրավիճակների նախարարությունը արդեն իր արտոնջոկատները կբերի։ Ես ուզում եմ նշել, որ այնտեղ նույնպես արտակարգ իրավիճակների մասին խոսում է, թե նրանք են ուշեկել, նրանք ուշ չեն եկել, դուք պատկերացնում եք արտակարգ իրավիճակների նախարարությունը որտեղ է, ինչքան պիտի նա տեխնիկա հավաքի և այլն, ու գա հասնի Խոսրովի անտար, բարձրանա այնտեղ մինչև որտեղ որ մեքենան կարող է բարձրանալ, միայն ճանապարհի վրա 1-ից 2 ժամ ժամանակ է ծախսվում, այսօր նա չէ կարող 20 ժամ, դա Երևանում ծակած հրդեղ չի, որ երրորդ մասում վառվի, ամենամոտի քրդեհաշիջման խումբը գնա և 10-15 րոպե հետո տեղում լինի։ Ներեցեք, երևի ես պատասխանեմ, հա։ Ու իհարկե ես էլ չեմ կարող հստակ ասել, թե պատճառը ինչ է եղել, բայց այն հոդվածները, որ ես նայեցի գիտական, մեծամասամբ այդ լակերը ինքնաայրման գործընթացին և ինքնապայթում է տեղի ունենում, ինչու, որովհետև 32 աշյանը դա այն շեմն է, որ եթե դրանից ավել ջերմաստիճանը բարձրանում է, այդ տիպի լակերը սկսում են հենց պայթել, այրվել և այլն, ինքնահրկիզվել։ Իմ կարծիքով ավելի հավանականը դա է, որ ջերմաստիճանը բարձրացել է, իսկ իրենք չեն կարողացել պահպանել այդ ցածր ջերմաստիճանը։
Բայց այն թվերը, որ պարոն Մամիչարյան ասաց, ինձ խիստ անհանգստացնում են, որ դա ընկալվում է, դե ոչինչ վտանգ չկա, վնաս չկա։ Ես շատ զարմացած եմ, որ առողջապահության նախարարությունը միայն երեկոյան հայտարարեց, որ լավ կլինի մարդիկ փողոցի դուրս գան, լուսամուտները փակեն, դռները փակեն։ Ինձ թվում է դա միանգամից պետք էր անել։ Երեխաներին, եթե այնտեղ մանկապարտեզներ կան, շատ ավելի լավ է, եթե այդքան վտանգավոր չլինի, բայց մենք շատ ավելի զգուշ վերաբերվենք բնակչության առողջության նկատմամբ։ Եվ այս առումով կարծում եմ, հիմա դուք որ ասում եք, որ նաև դարձ գերեզմանոց կաթապոների, իրոք իմ կարծիքով մասնագետների հանձնաժողովը պետք ստեղծել, պետք է ուսումնասիրել այդ վտանգները, և ոչ միայն այնտեղ, այլ ամբողջ Հայաստանով պետք է ուսումնասիրել, մենք վաղը էլի կկանգնենք անսպասելի բռնկումների, անսպասելի սելավների, անսպասելի հրդեհների, անսպասելի պայքարների առջև։ Չէ, ես էլ տեղյակ չեմ, ճիշտ ասած, բայց կարծում եմ, որ պետք է համապատասխան քիմիկոսների հետ դա ուսումնասիրել։ Հետո այն նյութերը, որ պարոն Մամիչարյանը նշեց, գիտեք, դա այն ստանդարտ նյութերն են, որ նախարարությունը ուսումնասիրում է, իրեն հնարավորությունները դա է, բայց խնդիրը կա, որ այնտեղ հնարավոր է այլ նյութերը լինեն, դա թափոնների պահեստ է։ Եվ ըստ այնմ կարող էին շատ ավելի լայն սպեկտր նյութեր առաջանալ, և ես կարծում եմ, որ ճիշտ կլիներ նաև ակադեմիական ինստիտուտներից, համասարանների, լաբորատորիաներից հրավիրել մարդկանց, որպեսզի շատ ավելի լայն սպեկտրով նայել։ Այո, օրինակ օրգանական միացությունները չեն կանոն, որ գազագեներատորային լաբորատորիաներ հնարավորություն չունեն։ Գտնում ենք, որ պետք է ամբողջությամբ կատարվի նմուշառումը և այդ ուսումնասիրությունները, բայց մենք կատարում ենք այն, ինչ որ մեր հնարավորության սահմաններում, ինչ որ մենք ունենք, դրանով էլ կատարվում։ Նախարարությունը համապատասխան մասնագետները տեղյակ են, դա իմ ոլորտը չի, դրա համար եմ ես ասում, թե չէ գրավոր գրեք, որ պատասխանը մենք ձեզ ուղարկենք։ Նախ Իտալիան, որ լավ գիտնորը Բայց իրենք սարեցման գործընթացներ են իրականացնում, միգուցե տորերին ուղակի լիարժեք չեն իրականացրել։ Այդտեղ ես ներերություն եմ խնդրում, գիտեք ինչի նման էր հարցը, օրինակ ոնց որ ասեք շոքից մարդ ա մահացել, ասեք երեք չառաջոր 40 աստիճան էր, խիչ մեռավ, այսօր 37-ին մեռա։ Չէ, այդպես չի կարելի ասել։ Նախ ինքնա բռնկում է, այդպես չի, որ դա հենց կոնկրետ հենց ջերմաճանը բարձրացավ, կարող 45-ի տակ էլ այդ ինքնաբռնկումը չլիներ, 30-ի տակ լիներ, 30-ի չէ, 33-ի տակ։ Այո, այնտեղ ուրիշ բան, որ հարկավոր է ասենք օդափոխված սենյակներում տեղադրել դա, որտեղ ասենք հնարավոր է մի քիչ սառեցում ապահովել, որպեսզի ջերմաստիճանը այդքան չբարձրանա, դա արդեն ուրիշ խնդիր է։ Ինչ կերպ ընդգրկում է, լաքի տեղը չի փոխվի, օգոստոսի սկզբին։ Չէ, այդտեղ պիտի գուցե հովացման համակարգ արվի, բան, որ ասենք ջերմաստիճանը շատ չբարձրանա։ Հիմա ես չգիտեմ, ինչը արվել է, թե չէ։ Չէ, իրենք համապատասխան նյութերով են լցրել, իզոլացրել են, որ ջերմաստիճանը, և այն նյութերով, որոնք ջերմաստիճանը իջեցնում են, ինչքան ըստ հայտարարությունների, ուրեմն այդ օրերին այդքան չեն արել։ Մարդը պատասխան կարող է։ Հա, ես համոզված եմ, որ մենք պատրաստ ենք։ Կազմակերպության տեսակետից, և այս ամենը թույլ է տալիս որոշակի դասեր կան, և ինչ պետք է այսօրվա տարի, որպեսզի այս իրավիճակներից կարողանանք խուսափել, որտեղ փորձները բավականին ծանր էին և բավականին մեծ, և եթե խոսրովի արգելոցի վերականգնման մասին խոսենք, ցավոք սրտի կորուստները իրոք մեծ են ու անդառնալի։ Հիմա տեսեք, այդ այրված տարածքների մեջ կան գիհի նոսանտարներ, կա կաղնի, կա բուսական, ասեն սովորական խոտածածկ, այդ սովորական խոտածածկը չոր խոտածածկը ոչինչ, բայց գիհին հատկապես
վերականգնման համար պահանջում է տասնյակ տարիներ, շատ բավականին երկար ժամանակ, և հետելը հարց է հետագայում ինչ աշխատանքներ, որտեղ գիտեք խոսովի արգելոցի կարգավիճակը թույլ չի տալիս մատկային միջամտություն, մենք չենք կարող գնալ ընդեղ անտարտենք ու կատարել, որպեսզի սպասենք, որ վերականգնումը մի քիչ հարակն կանա։ Հուսանք, որ բնությունը ինքն իրեն իրագործ ընթացներ բանի է։ Կարգավիճակը թույլ չի տալիս։ Արգելոցի կարգավիճակում գրած է, արգելոց, ոչ, գրած է, արգելոց ինչ է նշանակում, արգելոցի տարածքում մարդկային ցանկացած տիպի գործունեությունը արգելվում է, ասենք եթե արվել է, մենք այնտեղ նորից գնալու ծարդ ընկելու իրանք ունենք։ Այդ արգելքը օրենքի մեջ, մարդը ոչ ճանաչած, չէ, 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 եթե դուք ուզում եք արգելոց չունենալ, իր կարգավիճակը փոխեք արգելավայր, գնացեք ծարդ ընկեք։ Կարգավիճակը պետք չի փոխվի։ Բայց ի՞նչ անեմ։ Հատուկ քոնստերական հոգողություն վերածում պետք է դատել այս դեպքի Հայաստանի համար, ոչ թե կարգավիճակը։ Չէ, Հայաստան հասկանալի է, որտեղ միջոց չէ, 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 չի կարելի այդպեսի բանը, ուրիշ տեղ ծարդ ընկեք։ Պարոն Մարչարյան, բոլոր դեպքերում այդպիսի, գիտեք, ես լսեցի ձեր հայտարարությունը, որ մենք չպիտի միջամտենք, բնությունը պետք է ինքնավերականգնվի, բայց ես կարծում եմ, այստեղ մենք նաև պետք է բանակցենք միջազգային կառույցների հետ, որովհետև հույս ունենալ, որ այսօրվա կլիմայական պայմաններում խոսրովը ինքնավերականգնվի, կարծում եմ, որ շատ քիչ հնարավոր է։ Եվ առավել ևս հաշվի առնելու, որ ի վերջո ի սկզբանե խոսրովը մարդու ձեռքի գործ է, ի վերջո դա թագավորի, խոսրով թագավորի տնգած անտառից արհեստական է։ Եվ այստեղ պետք է ելք գտնել, որտեղ մենք ունենք արտակարգ իրավիճակ, թե ինչպես կարող ենք աջակցել խոսրովի վերականգնմանը։ Ինձ թվում է, այստեղ նո մեր օրենքի հետ դա դժվար չի հարցելուցել, հարցը միջազգային հարաբերությունների մեջ է։ Այո, եւ այստեղ կարծում եմ պետք է բանակցել, այդ կերպ մենք ունենանք այդտեղ անապատածված տարածք, եւ ի վերջո կառուցապատվելու է տարբեր վիլաների, չգիտեմ ինչի համար։ Հիմա ասեմ մի և դա նշանակություն ունի իհարկե ոչ միայն որպես արգելոց, այլ մենք քաղաքի մենք հանրապետության կենտրոնում կունենանք անապատ։ Այո, դիտեք, այստեղ Կիևը միջազգային կառույցները մեր բարեկամն է դա։ Ընդամենը մենք մերժենք իմանանք արդեն ուղղակի։ Ընդամենը 3-4 առաջ, 3-4 օր առաջ բնապահպանության նախարարը հանդիպեց Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանի հետ։ Դեսպանը խոստացավ, որ ամսի 7-ին Ամերիկայի Միացյալ Նահանգներից փորձագետների խումբ թիմ, այսպես բացելի Երևան, մեզ օգնություն ցուցաբերելու համար։ Միաժամանակ իմաստը, միաժամանակ ասեց, որ քանի որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում հիմա այսօրվա դրությամբ բարձր հրդեհային վիճակ է, հրդեհներ են եւ այլն եւ այլն, բարձրակարգ մասնագետներին չենք կարող գործուղել Հայաստան, նրանք մինչեւ հոկտեմբեր, նոյեմբեր պետք են այնտեղ, նոր դրանից հետո կարող են ժամանել Հայաստան, բայց միջին կարգի մասնագետների խումբը ամսի 7-ին կլինի Հայաստանում, որը մեզ կօգնի, ասենք, հողերի ռեկուլտիվացիայի կամ այդ հողերի էրոզիայի հետ կապված հարցերում, թե հետագայում ինչ խորհուրդներ կտան, ես չգիտեմ, բայց միանշանակ ուզում եմ ասել, որ այդ նույն կարգը, նույն օրենքը գործում է նաև Ամերիկայի Միացյալ Նահանգներում, եթե արգելոց է, իր ռեժիմ։ ՅՈՒՆԵՊ-ի հետ, ՅՈՒՆԵՊ-ի հետ միատ պետք է աշխատեն։ ՅՈՒՆԵՊ-ի հետ միլիոնանոց ծրագիր ենք անում, որպեսզի տեխնիկայի բանի հագեցվածությունը բարձրացնենք, այսինքն սենց փաստերի առաջ չկանգնենք, որտեղ ոչ մեկը չէր սպասում, որ հրդեհը այսքան լայնամասշտաբ կլինի։ Այդ էլի զարմանալի։ Ունենք, մենք էլ ունենք, իհարկե ունենք, նրանք իրար հետ դիմոմատիկ ցանկություն են հայտնել օգնելու, մենք ասենք ինչ չեք գալիս, կարող են նրանք ավելի լավ մասնագետներ բերեն, կարող են մերոնք են ավելի լավ, միասին կաշխատենք երևը։ Եթե գրավները ճիշտ հարցեք տալիս։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն մարդկանց, բարի կամքի տեր, ովքեր որ
պատրաստականություն են հայտնել իրենց ներդրումն անելու Խոսովի անտարի և ընդհանրապես այլված տարածքների վերականգնման համար։ Առաջիկայում նախարարի հրամանով կամ ավելի բարձր, չգիտեմ ինչ հրաման կլինի, կստեղծվի խումբ, հանրաճանաչ մարդիկ կընդգրկվեն այդ խմբի մեջ, որպեսզի ոչ մեկի համար գաղտնիք չմնա, որ մինչև վերջին կոպեկը ծախսվելու է իր նպատակով։ Հիմա, եթե Խոսովի արգելոցի կարգավիճակը թույլ չի տալիս մեզ այնտեղ որոշակի միջամտություններ անել, ապա տեխնիկական հագեցվածության առումով մենք կարող ենք և ազատ ենք հրշեջ մեքենաներ, ուղատիրներ ձեռք բերել, կամ որոշ բակեր, բան տենց, այնտեղ ասենք գետ ահոսում Խոսովի արգելոցի տարածքում, ինչ որ ասում են, բայց ջուր չկա, կարելի էր այդ գետից էլ վերցնել, բայց ամբողջ խնդիրը նա է, որ ջուրը միջև կրակի մոտ տեղափոխվել է մարդկային ուժերով, շալակած, տարաները լցել են 20-30 լիտրանոց, այնպես ինչպես այդ ուսերին շալակած 27-25 լիտրանոց բալոններով, որ այգիները սրսկում եք, դրանով են սկսել դեին շիջման աշխատանքները, դրա համար մտածել են, որ ես ասենց ես իրար հետ մի շղթայով կկանգնեն, կհանգցնեն, բան, բայց հետո չէին պատկերացնում ոչ մեկը, որ քամի տարբերություններով կարող է այդ կրակը տանել և ընդգրկել բավականին մեծ տարածք։ Այդ էր ամբողջ խնդիրը։ Ես ուզեմ նաև ապաս պահապանակորը, в России есть такая пословица, да, пока гроза не нагрянет, мужик не перекрестится. У нас в стране есть, ну, по крайней мере, пожар, который возник в Пословском лесу еще несколько лет назад, во время оползня цепной дорога была закрыта, но людей оказалось по залам, и в итоге никого не спасли, потому что опять действовали очень как-то медленно, потратили пустое время, и в итоге никого не удалось спасти. Разве что только дорогу очистили. Армения является одной из стран, где очень высока вероятность сейсмоактивности, пожары и много-много чего другое. Фактически мы находимся в том же положении, что и Япония, за исключением наличия цунами. В Японии давно догадались, что с силами одних только спасателей решать вопросы невозможно. Хотя в техническом плане и в плане подготовки их спасатели являются одними из лучших в мире и всем обеспечены. Они перешли к переподготовке своей армии. То есть, по сути дела, солдат не только выполняет защиту государства, но и в случае необходимости будет принимать участие, профессиональное участие в развале завала, в оказании поддержки людям. Во время пожара в Хосровском лесу, насколько я знаю, тоже принимали участие военные, но отсутствие опыта создавало определенные проблемы. Может быть, в конце концов, этих 18-летних, простите за выражение, людей, которые, по сути, не успели, к сожалению, поступить в университет, будут хотя бы чему-то там изучать, потому что подготовка военных занимает всего 6 месяцев. Остальные год-полтора они непонятно чем занимаются. Может быть, хотя бы какое-то дополнительное, скажем так, образование дадим, чтобы была польза хотя бы. Вы знаете, уже много лет, как мы говорим о том, что мы не готовы, мы не видим, что вся планета разбалансирована, и, соответственно, это должно на нас отразиться. Но, к сожалению, пока у нас совершенно другие приоритеты в стране работали. До сих пор. Я надеюсь, что, конечно, очень плохо, что после таких крупных явлений, может быть, должна ситуация измениться. Я с вами абсолютно согласна, что и армию надо в данном случае профилировать, но и с населением надо работать, чтобы люди, например, не поджигали траву для того, чтобы ее уничтожить, не думая о том, что это завтра перейдет на леса. Или вот сейчас я ехала по городу и совершенно убита той ситуацией с деревьями, которая у нас сложилась. Огромные платаны высыхают,
И население спокойно смотрит. Я понимаю, я пойду сейчас буду звонить в мэрию. Я понимаю, что мэрия, у нее в плане не написано эти огромные деревья поливать, и они не подготовлены к этому. Но если под твоим окном прямо высыхает платан, ну ничего не стоит несколько ведер вынести. Мы должны понять, что мы вступили в чрезвычайную ситуацию на всей планете. И это накладывает на нас определенные обязательства на всех уровнях, от быта до работы на самом высоком уровне. Да, да, он не ответил. Ամբողջությամբ կիսում եմ եւ ձեր եւ Տիկին Դանելյանի կարծիքը։ Կարծում եմ, որ այո, արտակարգ իրավիճակների նախարարության հետ հարկավոր է այդպիսի նախապատրաստական աշխատանքներ իրականացնել նաեւ բանակում։ Եվ անկախ նրանից զորամասը որ տարածքում կլինի, այդ տարածքում եղած դերաշինջման աշխատանքներին կարող է ակտիվորեն մասնակցություն ցուցաբերել, բայց մասնագիտական որոշակի հմտություններ ունենալուց հետո։ Մեր աչքի առջև 4 զինվորներ, երիտասարդ զինվորներ կրակի մեջ այնց անխորությունից ելնելով այդ բաները պահում էին այնց կրակի վրա, առանց մտածելու, որ քամին հետևից կրակը բերում ու իրանք մնում են օղակի մեջ։ Այսպիսի բաներ շատ ա եղել, որպիսի երեխաները, մեր երիտասարդները, որտեղ այդ վերջը բանակային վեր մեր ապագան են, մեր երեխեքն են, չի կարելի նրանց կյանքի հետ խաղալ, դրա համար նրանք էլ որոշակի պատրաստվածություն պիտի ունենան, ավելի լավ ա 500 հոգու փոխարեն բերեն 50 հոգի պատրաստված, քան 500 հոգի բերեն անպատրաստ։ Աստված մի արասը, եթե որևէ մեկին մի բան պատահի, 100%-ով այդ երեխայի կյանքը եւ առողջությունը մեր համար շատ ավելի թանկարժի, քան 100 բարդի կամ կաղնի կամ ի։ Այո։ Մինչև 2 ժամվա ընթացքում 50 անգամ պետք է 50 եւ ավելի կծնվի։ Ես մյուս միտերի համար համապատասխանաբար ժամեր կարողացան որոշման ամսակի կառավարության 2008 թվականի հոկտեմբերի 16-ի համար 1186 որոշում։ Այո։ Վտանգավոր է համարում մտնորոտային ավտոֆատուսը։ Հա, ես վերնագիր ասեցի, դուք կարող եք։ Ձեր կողմից հա ես քիչ առաջ ասացի, որ օրգանիկը չենք կարողանում որոշել, որտեղ համապատասխան գազանալիզատորներ չունենք։ Շատ ճիշտ կլիներ, որ որոշվեր, բայց չունենք ցավոքսիդի։ Այսինքն որոշում ենք նա, ինչ որ մենք ունենք, ազոտի երկօքսիդ։ Ասենք հիմա տեսեք, այնտեղ ծուխ, մուրա եւ այլ այնտեղ բաները պիտի որոշվի։ Մենք փոշ որոշում ենք, ասենք փոշու արգայությունը, բայց այնտեղ բաներ կա, որ օտար բան, այնտեղ բան կա, որ փոշու ինչ է պարունակում։ Ինչ է պարունակում, այդ չունենք, այդ գազանալիզատորները չունենք։ Այդ դա, չգիտեմ, բաց թողում է թե ուղղակի ֆինանսների բացակայությունն է, բայց չունենք այս ուղղությամբ որոշում։ Ազոտի ծծմբի, ազոտի եւ գետնամերձ ազոտը։ Գետնամերձ ազոտը եւ փոշի։ Մեկ է փոշի։ Բայց չէ, որ դա խնդիրը, որ դա բավարար չէ, որ բնակչությանը հայտարարել, որ անվտանգ է, անվնաս է, մարդիկ էլ երեխեք են դուրս գան փողոց ճախել։ Դուք չգիտեք, որ թունավորված մարդիկ են եղել, որոնք դիմել են շտաբօգնություն, շտաբօգնություն արձականքել է այդ կարգը։ Հրշեջ աշխատողներ եղել են։ Երեք օր չէ։ Միայն հրշեջը բնակիչներից են եղել։ Շտաբօգնություն առողջապահության նախարարությունը։ Երեք օր հետո։ Ուրիշ դեպամիջոցներ նշանակել։ Ռեգիլդոն կարծեմ, հա, որը նշանակվում է, որպեսզի օրգանիզմի ինտոքսիկացիայի ենթարկվի, այսպես ուները դուրս կան օրգանիզմից, ուրեմն թունավորման դեպքերը արդեն արդյունավետ են, դեպքից դեից երկու երկու դեպքի ճանաչված։ Հավանաբար այդ պատճառը տեյակ չէ, բայց այդ մարդիկ հենց անմիջապես օջախում են եղել։ Նա եկել է բնակավայրի, բնակ
Ա, ուրեմն նրանք ոչ թե բնակարաններում են եղել, այլ հենց այդ դեպի վայրում կանգնած են։ Դուք եթե ուսումնասիրեք, կտեսնեք, բնակավար տան մեջ չեն եղել։ Դուրս են եկել ՀԴ-ի կողքը կանգնել են այդ դրանից։ Չէ, դա մոտ տարածքում ինքը նկատի ունեմ, չեմ ասում անմիջապես գնացել են ՀԴ-ի հանձնել, ուղղակի շատ մոտ են գտնվել ծխին բան։ Չէ, գիտեք, պարոն Մանուչարյան, ես հասկանում եմ, որ պանիկա բարձրացնել, խուճապ բարձրացնել սխալ է, բայց այս դեպքում այդ մոտեցումը, որ նույնիսկ հրշեջ մարդիկ առանց մասկաների են եղել, որպեսզի նայեն մարդիկ եւ տեսնեն, որ անվտանգ է, ես կարծում եմ դա սխալ որոշում է եղել, ուղղակի սխալ որոշում է եղել։ Հիմա հրշեջները վերջի ընթարկում են արտակարգ իրավիճակը։ Մեր տեղեկություններով լակի։ Հանրապետական վիճակի նախարարության կայքում պաշտոնական ներկայացում կա, որտեղ տված է նյութ և օգնակի թվով։ Այսինքն լակերից սպասային նյութերն են արել։ Չի ասում թե ինչ նյութ, բայց նյութեր բառը։ Չեմ կարող ասել։ Ուծե իրենք տվյալներ ունեն, խնդրում եմ դիմեք, իրենք կտան այդ դեպքում։ Դե ունեն, որ ինչ է պատահել։ Ես չեմ կարծում դառնալ տվյալի ընկերը, խոսքային տեղեկատվության մասին է, որի իրենց համապատասխան ծառայությունը այնտեղ քննություն է կատարել, եւ իրական մտավորության ինստիտուտի 3 հոդվածների հիման վրա որոշել են ուտել ուղարկել Շենգանի քննչական կոմիտե եւ նշանակել մի շատ փորձարկումներ։ Ուրեմն առաջիկայում արդեն կպարզվի եւ կասեն եւ պատճառը եւ նյութերի մասին տեղեկատվի։ Այդտեղ նաիրիտի գործով էլ արդեն քրեական գործարարություն է, երեւի պետք է սպասել նաեւ այդ գործի քննության ավարտին, արդյունքների տեսնենք ինչպես է։ Շնորհակալություն եմ հայտնում ձեզ մեր սիրողականների համար, հրավերով եմ կարծես թարևեց հարցեր չունեն, պատասխանները ըստ երևույթին սպառի չէին։ Շնորհակալ եմ եւ աստվածներ նման դեպքում այլևս չկրկնեմ։ Բայց երաշխիք չկա էլ զանգեր